Ռուսաստանը մտադիր է եկող շփատվանից արկելել Թուրքիայից բոլոր տեսակի բանջարեղենի եւ մրգերի ներմուծումը Ռուսաստան։ Ռոսելխոզնադզորը սա պատճառաբանում է Թուրքիայի կողմից Ուսա սանիտարական նորմերի խախտումը։ Հավանական է, որ որոշումն ընդունվի արդեն գալիք երկու շաբթի, մայիսի 16-ին։ Առանց այդել Թուրքիայից Ռուսաստան ներմուծվող քիչ բաներ մնացել։ Ռոսելխոզնադզորի ղեկավար Սերգեյ Դանկվերտը ասել էր, որ Թուրքիայից միայն լիմոն, գրեյփֆուռտ եւ կաբաշկիեր ներմուծվում։ Հիմա մենք մտածում ենք, որ դա էլի ավելորդ եւ կփակենք մեր դարպասները թուրքական բոլոր մրգերի եւ բանջարեղենի դիմաց, ասել են նա։ Վերահսկիչ այս ծառայության ռեկավարի օկնականը Ալեքսեյ Ալեքսեենկոն Ռոսիա 24 հերոստանկերությամբ հավաստիացրել է որ թուրքական մրքերի եւ բանջարեղենի ներգրման ամբողջական արգելքը շուկայում դեֆիցիտ չստեղծի եւ գների վրա չի ազդի։ Ռուսական շուկայի համար արդեն վաղուց Թուրքիան մրքերի եւ բանջարեղենի խոշոր մատակարարողը, չէ, բայց դուք տեսնում եք որ ովևէ դեֆիցիտ չկա, ասել է նա։ Ներակարծեքով թուրքական գյուղմթերքների տեղը կարող են զบาลեսնել Իրանի միրգնո ջադերեն Ռուսական ապարենային շուկայում հայտնվել եւս մեկ հզոր խաղացող Դայիրյանն է։ Իրանը Կյուգմթերկների շատ խոշոր արտադրող է, - ասել է Ռոսել Խոզնაძուի Պաշտոնյան։ Ռուսաստանի մաքսային ֆեդերալ ծառայության ղեկավար Անդրեյ Բելյանինովը այսօր լրագրողներին հայտնել է, որ մոտ ապագայում Իրանի հետ այսպես կոչված Կանաչ Միջանցկի պայմանագիրը կանկվելու նա ասել է, թե մտահոգություններ չունեն, որ Իրանի միջոցով կարող է երրորդ երկրների ապրանքները արտահանվել Ռուսաստան։ Իրանը ոչ թե խոսքով, այլ գործով է հաստատել, որ ճափազանց շահագրգռված է իջսեփական ապրանքները Ռուսաստան առաքելու մեջ եւ մեզ ամբողջովին հավաստեցրել է, որ երրորդ երկրներից որևէ ապրանք Իրանի միջոցով Ռուսաստան չի առաքվի, ասել է Ռուսաստանի Պաքսային Ֆեդերալ Ծառայության ղեկավարը նա ոչ ելել որ երբ ռոսել խոզնաձորը ընդունի թուրքական մրkerchief եւ բանջարեղենի ներմուծումը 100% ով արգելելու որոշումը մաքսային ծառայությունը լավելի կուժեղացնի վերահսկողությունը ինչ վերաբերում է թուրքական ապրանքների ռե-էքսպորտին, այսինքն երրորդ երկրների միջոցով ռուսաստան առաքելու հնարավորություններին, ապա Բելյանինովն ասել է, թե ուղիները հայտնի են, եւ նա հայտնել է, որ այդ հարցը բարձրացվելու է հունիսի վերջում կայանալի Եվրասիական տնտեսական միության կոլեգիայում եւ ԱՊՀ երկրների մաքսային ծառայության ղեկավարների խորհրդի նիստին։ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունները սրվեցին 2015-ի նոեմբերին, երբ թուրքական օդուժը Սիրիայի սահմանի մոտ ռուսական ռմբակոծիչ խփեց։ Այս միջադեպից հետո Ռուսաստանը Թուրքիայի դեմ տնտեսական արգելքներ և ճամփորդական պատժամիջոցներ մցրեց։ Աપરાնքների ներմուծման արգելքը ուժի մեջ մտավ այս տարվա հունվարի 1-ից։ Դե լիսաբահում տնտեսագետ Մուամմեր Քյումուրջի oğlun ասել է որ տարվա սկզբից նկատելի է ռուսական պաջամիճոցների ազդեցությունը մայրկների գների վրա Պադժամիջոցների ինլայնումը սղաճի ռիսկը լավելի ակնհայտ դարձնի ասել են նա նշելով որ Թուրքիայից մրգերի եւ բանջարեղենի արտահանումը Ռուսաստան այս տարվա առաջին 3 ամսվա տվյալներով 222 միլիոն դոլարից ընկել է 64.5 միլիոն դոլարի